Բարև ձեզ, դուք միացել եք Հավատ հասարակական կազմակերպության ծնողական օնլայն դպրոցին։ Սա նախագիծ է լսողական խնդիրներ ունեցող երեխաների, ծնողների, նրանց ընտանիքների, մանկավարժների, ընկերների և ընդհանրապես բոլորի համար, ում հետաքրքրում է այս թեման։ Մեր ենթադրամաշնորը իրականացվում է Եվրոպական միության ֆինանսավորմամբ, Հայկական բարեգործական ընդհանուր միության և Եվրասիա համագործակցության հիմնադրամի քաղաքացիական հասարակություն կամուրջ ծրագրի շրջանակներում։ Այսօր խոսելու ենք ժեստերի մասին, մի լեզվի, որով հաղորդակցվում է 360 միլիոնից ավելի մարդ ամբողջ աշխարհում։ Ինչ են ժեստերը, ովքեր և ինչպես են որոշում երեխայի զարգացման հենց այս ճանապարհը։ Երեխայի լսողական խնդրի ախտորոշումից, ծանրալսության աստիճանի որոշումից հետո ընտանիքը և մասնագետները քննարկում են նրա զարգացման ճանապարհի ընտրությունը։ Դա հնարավոր է կամ բառային խոսքի միջոցով, կամ ժեստերով։ Որոշումը կայացվում է 3 խումբ հիմնական գործոններ հաշվի առնելով։ Առաջինը բժշկական գործոնն է։ Որքանով է ժամանակին ախտորոշվել երեխան և ինչքանով են արագ ուրեմն աջակցությունը կազմակերպել, դա լսողական սարքի ընտրությունն է կամ կոխլեար իմպլանտի ցուցման որոշումը եւ կոխլեար իմպլանտացիայի իրականացումը, որ եւ ընդհանրապես դրանց ցուցումը, որտեղ կա դեպքեր, երբ այո երեխայի մոտ լսողության խանգարումը շատ խորն է եւ կարիք կա կարծես լսողության տեսանկյունից, խոսքի զարգացման տեսանկյունից կոխլեար իմպլանտի իմպլանտացիայի, սակայն կան հակացություններ բժշկական, կան դեպքեր, երբ դա ուղղակի հնարավոր չէ իրականացնել տարբեր բժշկական հակացությունների արդյունքում։ Եթե երեխան ունի խորը լսողության խանգարում, որը չի փոխհատուցվում լսողական սարքով կամ հակացուցված է կոխլեար իմպլանտացիան, ապա այս դեպքում միանշանակ լավագույն լուծումը ժեստերի լեզուն է։ Եթե բժշկական հիմնավորում չկա, չի նշանակում, որ միանշանակ է երեխայի զարգացման բառային խոսքի ճանապարհը։ Հնարավոր է դրան խանգարեն որոշ սոցիալ մանկավարժական գործոններ։ Այստեղ ես կուզեմ հատուկ շեշտել, ասենք, այն ընտանիքների առկայությանը, որտեղ ծնողները ևս լսողության խանգարում ունեն։ Միանշանակ սա իրենց ընտանիքում դառնում է հիմնական հաղորդակցման ձևը։ Այստեղ այսպիսի ընտանիքում, կամ եթե երեխան լսող է, ապա ժեստերի լեզվով հաղորդակցում նա խուսափելի է և ապահովում է ծնող-երեխա կապը։ Եվ բնականաբար, եթե լսողության խանգարում ունեցող երեխա է ծնվում լսողության խանգարում ունեցող ընտանիքում, ապա միանշանակ սա հիմնական հաղորդակցման ձևն է և այս պարագայում բավականին դժվար է զարգանում խոսքը, որտև երեխայի համար հաղորդակցան միջավայրը դա ժեստերի լեզուն է։ Երեխայի զարգացման ճանապարհի ընտրության երրորդ կարևոր գործոնը երեխայի առանձնահատկությունն է, հիմնված նրա անատոմիա-ֆիզիոլոգիական, նյարդահոգեբանական, մտավոր ունակությունների վրա։ Կան դեպքեր, երբ արդյունավետ կազմակերպվում է և բժշկական աջակցությունը, այսինքն ժամանակին ախտորոշվում է, ժամանակին լսողական սարք է կրում երեխան, կազմակերպվում է սուրդամանկավարժական աջակցությունը, սակայն երեխայի մոտ ելել է զարգացման առանձնահատկություններից, բնույթից, խոսքի յուրացման հնարավորություններից, բառային խոսքը բավարար չափով չի զարգանում և գիտելիքի կրթական, ուսումնական ուրեմն կարիքները հնարավոր չէ լուծել ուղղակի բառային խոսքով։ Պետք է և այս դեպքում շատ կարևոր է օգտվել ժեստերի լեզվից, դա որը կդառնա, նորից եմ կրկնում, ոչ թե ուղղակի միակ հաղորդակցման միջոցը, այլ կամուրջ դեպի բառային խոսքի հասկացում։ Մասնագետների խոսքով ամենադժվարն այն դեպքերն են, երբ լսողական խորը խնդիրներով երեխան ծնվում է լսող, խոսող ծնողների ընտանիքում։ Հենց այս ընտանիքները չեն կարողանում համակերպվել իրականության հետ և չեն պատկերացնում երեխայի կյանքը առանց բառային խոսքի։ Մինչդեռ եթե նշված 3 գործոնները՝ բժշկականը, սոցիալ մանկավարժականը և երեխայի առանձնահատկությունը թելադրում են գնալ ժեստերի ճանապարով, պետք է անցնել դրան առանց ինքնամեղադրանքների կամ ուրիշներին մեղադրելու։ Երբ պետք է սովորեցնել ժեստերի լեզու, երբ սկսել, արդյոք ուշ չէ։
Ինչու շատ հաճախ նախադպրոցական տարիքում մասնագետները խուսափում են ժեստերի լեզվից և դրան գալիս են ավելի ուշ տարիքում, որովհետև լսողության խանգար ունեցող երեխայի համար շատ ավելի հեշտ է հաղորդակցվել ժեստերով, շատ ավելի դժվար է զարգացնել խոսքը։ Շատ հաճախ, պարզապես, եթե սկսենք անմիջապես ժեստերով, ինքը կփոխարինի բառային խոսքին։ Դրա համար և ժեստերի յուրացման համար չկա ժամանակային կամ տարիքային սահմանափակում, երեխան միշտ կարող է սովորել ցանկացած տարիքում, ոչ միայն երեխան, ցանկացած տարիքում մարդ կարող է որոշել և սովորել ժեստերի լեզու, բառային խոսքի զարգացման համար կա ֆիզիոլոգիական տարիքային սահմանապակումներ, կգա մի տարիք, երբ կապակցված խոսքի զարգացումը դառնում է անհնարին։ Ուստի մասնագետները միշտ առաջին քայլն անում են բառային խոսքի զարգացման բոլոր հնարավորությունները օգտագործել, եթե տեսնում ենք, որ համապատասխան տարիքը կինքում դա չի իրականում, հնարավոր չի, սահուն անցումը կատարվում դեպի երկլեզու ուսուցմանը։ Փաստորեն ժեստերի ճանապարհով գնալը պետք է ճիշտ ժամանակին սկսել, ոչ ուշ և ոչ էլ շուտ, երբ դեռ չեք փորձել զարգացնել երեխայի բառային խոսքը։ Հիշեք, որ մեր հասարակության հիմնական մեծամասնությունը ժեստեր չգիտի, և երեխայի հաղորդակցվելու խնդիրն առավել հեշտ կլուծվի, եթե բառային խոսքին տիրապետի։ Տիկին Նարինեն անցել է այս ամենի միջով երկու անգամ, նրա աղջիկը Անին սկզբում հայրենի գյուղի դպրոց էր հաճախում։ Դպրոց Անին շատ ուշ եմ բերել, 4 տարի, ես Գեղարքունիքի մարզից եմ, Նորադուս գյուղից, 4 տարի երեխեն մեր մոտ հանրակրթական դպրոց է գնացել, շատ սիրով, մեծ սիրով հաճախել է դպրոց, բայց կարելի ասել երեխ մոտ ուղղակի ինքը նկարում էր, հարազատ երեխեկային, հորքուրի բալիկը, քեռու բալիկը տասանում էին, իրան օգնում էին, որ ինքը չնեղվեր դպրոցում։ Բայց հետո զգացի, որ երեխեն ուղղակի ոչ թե գիտելիք է ստանում, այլ ուղղակի նկարչություն է անում, պետք չի երեխուն թողել, եկակ ու փառք ասում, Անին դպրոցում հիմա խմբակները շատ են դպրոց, Անին բոլոր խմբակներին մասնակցում է, ինքը լավ պարում է, ինքը լավ ժեստերի լեզվով երգում է, ասեղնագործում, գոբելեն, նկարչություն, հիմա մնջախաղի է գնում։ Անից 10 տարով փոքր եղբայրը Արամեն նույնպես լսողական խնդիր ունի։ Մայրիկն ասում է, Արամեի դեպքում արդեն չեն ուշացրել։ Փոքրին, որ արդեն արաբկիրում զգացի, որ իր լսողությունը թույլ է, խոսքը լիարժեք չի զարգանում, որոշեցի ավելի շուտ տնօրինությունը, երբ առաջարկեց, ես մեծ սիրով համաձայնվեցի, չնայած որ դեռ 5 տարեկան եմ ընդամենը, բայց արդեն նախապատրաստական դասանում եմ սովորում։ Ես ձեզ սիրում եմ, այս պարզ ժեստերը հավանաբար գիտեն մեզանից շատերը, բայց ժեստերի լեզուն շատ ավելի բարդ է և բազմաշերտ, ասում են այնքան հին է, որքան մարդկությունը և յուրաքանչյուր ազգ ու ժողովուրդ ունի իր ժեստերի լեզուն։ Մեր հաջորդ տեսանյութում փորձենք պարզել հայերեն ժեստերի լեզվի առանձնահատկությունները, հասկանանք, թե ինչ է մատնախոսությունը և ինչու է ժամանակակից սուրդոմանկավարժությունը առաջնորդվում երկլեզու ուսուցման մեթոդով։ Ժեստերի լեզուն տարբեր է տարբեր երկրներում, բայց գոյություն ունի միջազգային ժեստերի լեզուն նույնպես, որն անվանում են ժեստային Էսպերանտո։ 1975 թվականին Խլության հարցերի միջազգային կոնգրեսում հաստատվել է միջազգային ժեստային խոսքը, որի մշակման համար մասնագետները աշխատել էին 1/4 դարից ավել։ Հայաստանում օգտագործում են ռուսական ժեստերը, 5 ռուսական ժեստերի լեզուն է, ռուսերենը, բայց այս վերջերս շատ մեծ աշխատանք է տարվել նաև հայերեն ժեստերի լեզուն ուսումնարանման ուսուցման գործընթացում, ուզենք թե չուզենք բախվում ենք դրան, որովհետև մեր հայերենի բառերը երկար են, մենք ունենք 80 ական ավոր ածանցներ, ունենք օժանդակ բայեր, մենք ունենք նաև էցի ացի, ունենք կրավորական վն, ունենք պատճառական էցն ացն, այսինքն ավելի բարդ է մեր լեզուն։ Ռուսները ավելի շատ մատնախոսում են, վերջավորությունները օղ, էց, մատնախոսում են, մենք ավելի շատ օժանդակային մտնում ենք բարի կազմության մեջ։ Ժեստերի լեզուն պարզ կենցաղային ժեստերի հավաքածու չէ, ոչ էլ բանավոր խոսքի արտանկարում։
Այն գրեթե ամբողջությամբ անկախ լեզու է, ունի իր քերականությունը, շարահյուսությունը եւ բարերի այլ դասավորություն։ Այստեղ բայերի այլ տիպեր գոյություն ունեն, օգտագործվում են տարածությունը եւ միմիկան։ Ժեստի լեզվի բաղադրիչներն են, կազմությունն է, ժեստի լեզվի կազմությունն է, մատնաձևը, մատնաձևի հիմքը մատնատառն է, հիմնական հիմքը մատնատառն է, տեղը, թե որտեղ է գտնվում այդ ժեստը, կրծքավանդակի վրա, աջ ձեռքի վրա, տարածության մեջ, մարմնի դիմաց եւ այլն, տեղն է, երրորդը շարժման ուղղությունն է, ես գալիս եմ մեջտուն, դու գալիս ես մեջտուն, դեմքը դեմքն է որոշում, շարժման բնույթն է, ինչպիսին է ճանապարհը, թե ուղղությունը, ինչպիսին է ուղղությունը, եւ հինգերորդ դիմախաղը։ Շատ կարևոր է։ Հայերեն ժեստերի լեզուն գիտական մշակման եւ հաստատման կարիք ունի։ Մեզ մոտ, ինչպես եւ ընդհանրապես, այն ստեղծվել է լեզու գրողների միջոցով, բայց չի ընդհանրացվել կանոնակարգվել գիտականորեն։ Այդ գործառույթն իրենց ուսերին են վերցրել լսողական խնդիրներ ունեցող երեխաների հատուկ կրթահամալիրի ուսուցիչները, որոնք խուլերի ընտանիքներում ծնված երեխաներ են եւ ժեստերը սովորել են որպես մայրենի լեզու։ Ցավոք սրտի, մեր հանրապետությունում չկա սուրդու թարգմանության դպրոց, այսինքն մենք չենք պատրաստում սուրդու թարգմանիչներ։ Ցավոք սրտի, չկա որևէ ուսումնական հաստատությունում, որտեղ կարելի է սովորել այս մասնագիտությունը, սուրդու թարգմանիչ, եւ սա լուրջ խոչընդոտ է։ Իսկ ժեստերի լեզուն որպես ինքնուրույն հաղորդակցման համակարգ կարիք ունի իհարկե զարգացման, համախմբման, մենք կարող ենք տեսնել նաև այդպիսի խնդիրներ, երբ լսողության խանգարվածող մարդկանց մոտ զարգանում է սեփական հաղորդակցման միջոց, այսինքն իրենք ինձ համար ընտրում են ինչ-որ մի ժեստ և սկսում են դա կիրառել, ու հետո մեկ էլ իրենք ասում են, չէ, այս ժեստը ճիշտը սա է, չէ, ճիշտը սա է, այսինքն շատ կարևոր է, որ լինի մի դպրոց, լինի մի կառույց, որտեղ ոչ միայն ուսուցանվում է ժեստերի լեզուն, այլ հետազոտվում է, զարգացվում է, միջազգային հարցն ուսումնասիրվում և ինչպես ցանկացած լեզվաբանության մեջ, հա, ցանկացած այլ լեզու ունի միտում զարգացման, ձևափոխման, սուրդու թարգմանության լեզուն եւս, ժեստերի լեզուն եւս այդ բացառություն չի եւ կարիք ունի։ Ժեստերի լեզուն ոչ լավն է, ոչ վատն է մյուս լեզուներից, ինքը սովորական լեզու է, որը որ հնարավորություն է տալիս խուլերի լեզվով ասած սամեր փրկությունն է, այսպես ասած աստո պարգև է, խուլ ընտանիքի խուլ երեխաներից մեկը ասեց, աշակերտներից ասեց, աստվածուղակի ինձ նվիրել է այս լեզուն, որպեսզի ես կարողանամ իմ ծնողների հետ խոսել։ Ժամանակակից սուրդո մանկավարժությունը ժեստերի լեզուն որպես օգնող միջոց է օգտագործում։ Օր-օրի զարգացող բժշկագիտությունն ու բժշկական ինժեներիան գերհզոր լսողական սարքերով ստեղծում են առավելագույն պայմաններ ձայնային և խոսքային ընկալման համար, ինչն էլ մեծացնում է երեխաների բառային խոսքի զարգացման հնարավորությունը։ Հատուկ կրթահամալիրում ուսուցումը կազմակերպվում է երկլեզու, բառային և ժեստային խոսքի համադրությամբ։ Մինչև տարական դպրոց ընդունվելու ունենք 5 տարեկան երեխաների նախապատրաստական դասարան, որտեղ գալիս են երեխաները 5 տարեկանից, ադապտացման փուլ են անցնում, որպեսզի առաջին դասարանում ավելի հեշտ ուսուցանեն, ասենք այբենարանը։ Իհարկե կրթահամալիրը իրականացնում է Մասսայական հանրակրթական դպրոցի ծրագիր, բայց մի քիչ ավելի պարզեցված ձևով ենք մենք անցնում այդ ծրագրի նյութերը։ Պարզեցված մենք իրավունք չունենք թեմաները չանցնելու, ուղղակի ասենք տեքստերը ադապտացնում ենք հիմնականում մեր երեխաներին համապատասխան, որպեսզի կարողանան։ Աշխատանքը կատարվում է հիմնականում երկլեզու ուսուցման միջոցով, այսինքն բանավոր խոսք և ժեստ։ Ժեստը օգնում է երեխանին, որպես օգնող միջոց ենք մենք կիրառում երեխայի խոսքը զարգացնելու համար, այսինքն կամ խոսքը բառը ընկալելու համար։ Եթե մենք սովորեցնում ենք նույն շուն բառը կենթանուն ծանոթացնելու համար, մենք ցույց ենք տալիս նկարը, անպայման ունեն մենք բառակարդ, որը գլոբալ ընթերցանությամբ կարդում են երեխաները, բառը հավաքում ենք մեծ և փոքր տառադարաններով, հետո շուրթերից կարդալու հիման վրա արդեն սկսում ենք զարգացնել։ Հաջորդ ժամին, ինչպես նշեց ինքը Տանանյանը, մենք ժեստը հնարավորինս անում ենք թողնելով շուրթերից կարդալը, քանի որ հիմնական դասարաններում լինում են
4 աշճան լսողության երեխաներ, որոնք չունեն լսողություն, մենք շեշտը դնում ենք դրանց շուրթերից կարդալու ունակության զարգացման վրա, ինչու որովհետև միջավայրում երեխաները հասարակության մեջ, ընտանիքներում ժեստերի լեզու չեն տիրապետում մարդիկ, երեխաները փորձում են դրսի մարդկանց հետ հաղորդակցումը ընկալել շուրթերից կարդալով, այդ պատճառով էլ շեշտը դրվում է, որպեսզի երեխան կարողանա դիմացինին հետ հաղորդակցվի, նրա շուրթերից կարդալով հասկանա ինչ է դիմացինը պահանջում իրենից։ Շատ կարևոր է, որ ժեստերի լեզվին տիրապետեն ոչ միայն լսողության խանգարում ունեցող երեխաները, այլ ընտանիքի անդամները, հասարակություն առհասարակ, և հատկապես ընտանիքի անդամները։ Մենք ունենք այդպիսի դեպքեր, երբ երեխան գալիս է դպրոցում, սովորում է, բավականին լավ բառապաշար է կուտակում, հարուստ կողմ է լավ հաղորդակցվել ժեստերով, բայց ընտանիքում տանը ոչ մեկ իրեն չի հասկանում։ Սա բավականին դժվար վիճակ է, և շատ-շատ կարևոր է պարբերաբար ժեստերի լեզվի դասընթացների կազմակերպումը, որ պետք է համակարգային բնույթ ունենա, ինչու, որովհետև ծնողները մասնավորապես մարզերում ապրող, հեռու տեղերում ապրող մարդիկ կամ աշխատող ծնողները, որոնք չունեն հնարավորություն գալ դպրոցում պարբերաբար մասնակցել ժեստերի լեզվի դասընթացներին, որը պարբերաբար իդեպ կազմակերպվում է դպրոցում, և դա բարի կամքի դրսևորում է դպրոցի և թարգմանչի ավելի շուտ ժեստերի լեզվի ուսուցչի, որը առանց որևէ վարձատրության ուղղակի սիրով կազմակերպում է ծնողների համար և բոլոր ցանկացողների համար պարբերաբար դասընթացներ, եթե ծնողը չի ինչ-ինչ պատճառներով հեռու լինելու ժամանակի բացակայության չի ընդգրկվում նման դասընթացներում և չկա այդպիսի համակարգ ընդհանրապես հանրապետությունում գործող, տարբեր մարզերում գործող, ապա երեխան միևնույնը մնում է միայնակ, որտեղ հասարակությունում շատ քիչ տոկոս մարդիկ են հասկանում իրեն։ Ծնողների ժեստերին տիրապետելը նաև հոգեկան բավարարվածություն է պարգևում, և դա փոխադարձ է, այնպես ինչպես լսող խոսող ծնողն է ուզում հաղորդակցվել հասկանալ իր երեխային, որը խոսում է ժեստերով, նույն կերպ էլ լսող խոսող երեխաները չեն պատկերացնում իրենց կյանքը առանց ժեստի և մայրական գուրգուրանքի հենց ժեստերով։ Եթե հնարավոր լինի ժեստեր լեզուն, ես ինքս կուզեմ, միայն նրա համար, որ երեխեքիս ճիշտ հասկանա։ Պահեր լինում են, որ չեմ հասկանում ու ես ինքս վատ եմ զգում, կուզեմ սովորել ու կուզեմ բոլորը սովորեն, որ երեխեքը հետագայում շրջապատում իրենց մեկուսացած չզգա։ Չէ, շարունակ։ Եթե ժեստ չլիներ, ես չէի հասկանա իմ մոր գուրգուրանքը, իմ մոր քաղցրությունը, ես չէի հասկանա մորս հուզումը, իշխրատը ինձ, ես չէի հասկանա, թե ինչքան բարդ իրավիճակներում ինքին կողքին արել ու ես կարողացել եմ դուրս գամ էլ իրավիճակներից, որ ոնց է ինքին սփոփել, սիրել, գուրգուրել, բացատրել, Թումանյանը հեքիաթ պատմել ժեստերի լեզվով, Ծիտիկը պատմել իմ համար, Բույբույմուկի կպատմել, իմ նման լիքը մարդիկ կան, ծնողները խուլ են, ես նրանցից մի կաթիլն եմ։ Տարբեր երկրներում տարբեր հնարավորություններ են ստեղծված ժեստերի լեզվով հաղորդակցվող մարդկանց համար։ Աշխարհում նույնիսկ կան համասարաններ, որտեղ ամբողջ կրթությունն է իրականացվում ժեստերի լեզվով և մարդիկ այդտեղ ստանում են լիարժեք բարձրագույն կրթություն։ Իսկ ինչ առաջարկներ կան Հայաստանում, սովորաբար ինչ մասնագիտություն են ձեռք բերում այստեղ ժեստերի լեզվով հաղորդակցվող մարդիկ և որքան են կարողանում հետագայում նրանք օգտագործել այդ մասնագիտությունը իրենց առօրյա խնդիրները լուծելու համար։ Հայաստանում ապրող ժեստերով հաղորդակցվող մարդիկ, որպես կանոն, դպրոցից հետո կրթություն չեն ստանում, կամ դիմում են միջին մասնագիտական կրթական հաստատություններ։ Նրանք նախնական հմտություններ են ձեռք բերում ավագ դասարանների արհեստագործական խմբակներում։ Դպրոցի աշակերտներից շատերը նախընտրում են հատկապես գորգագործության դասերը, նույնիսկ տղաները շատ սիրում են այդ դասերը և իրենք են նկարում էսքիզները, որը քննարկելով ուսուցչի հետ և հաստատելով սկսում են արդեն գործել։ Հիմա ես խնդրեմ Կարենին ինձ սովորեցնել մի փոքր գորգային աշխատանք, հա, գորգագործության աշխատանք կատարել։ Կարեն, կսովորեցնես ինձ։ Նանո, սուրա, սուրճի,
Ես մտածում եմ, որ դպրոցն ավարտելուց հետո անպայման ընտրելու եմ գործակալություն մասնագիտությունը, որ մտածում եմ, որ գործելը շատ լավ մասնագիտությունն է, ամեն օր նախ աշխատանք է պահանջում դրա համար և կվաճառեմ, գումար կաշխատեմ։ Իսկ ինչպես կվաճառես, որտեղ կվաճառես։ Շատ փող կա, բայց իմը սեփական տունն է, այն որ գորգը գործելուց հետո կսպասեմ, ասենք տան կողքը, հա, ինչ որ կդնեմ տան կողքը, ասենք իրան գյուղում են ապրում հիմնականում, այնց հասկացա, որ ինքը գորգերը կգործի և կշարի տան կողքը, որ անցնող դարձողը տեսնեն և այն որ մտածեմ, որ առնեն։ Կարեն, հիմա ես այդ օտար մարդն եմ, ես եկա, ես ժեստեր չգիտեմ, դու ինչպես ինձ հետ կխոսես, որ ես 1000 դրամանոց գորգի համար քեզ 10 դրամ չտամ։ Ես կփողոք եմ անպայման, որովհետև ես գումարը տարբերում եմ։ Ահա այս սենյակում էլ Կարենի ընկերները վարսահարդարում են սովորում։ Նրանցից շատերն ավարտելուց հետո հենց այս աշխատանքն են ընտրում որպես ապրուստի միջոց։ Ասում են, շատ խոսելու կարիք չկա, հաճախորդին հասկանում են նաև կենցաղային ժեստերի միջոցով, բացի այդ էլ հաճախորդների մեծամասնությունը հենց իրենց ընկերներն են խուլերի համայնքից։ Անին ցանկություն չունի, անին մենակ ուզում է լավ մասնագետ դառնալ, ես կյանքին վարդագույն ակնոցներով չեմ նայում, եթե երեխեն դառնա լավ մասնագետ էլ արդեն չնայած, իմ և ամուսնուս համար շատ դժվար է, քանի որ մենք ինքներս լավ ենք սովորել, բարձրագույն կրթությունն ենք, բայց դե եթե ճակատագիրը իր խաղեն այդպես արել, խնդիր չի, ես հասկանում եմ, որ ինքը կյանքում մենակ լավ մասնագետ պիտի դառնա, կարևոր չի բարձրագույն կրթություն։ Եզակի են լսողական խնդիրներ ունեցող երեխաների հատուկ կրթահամալիրի բուհերում սովորող շրջանավարտները։ Ճիշտ է, կրթահամալիրում հպարտությամբ են նշում, որ այս պահին 10 ուսանող շրջանավարտ ունեն ֆիզկուլտուրայի, թատրոնի և կինոյի ինստիտուտներում, մանկավարժական համալսարանում և գեղեցիկ արվեստների ակադեմիայում, բայց միևնույն է, դա փոքր թիվ է, բուհական կրթությունն էլ լի է դժվարություններով ու խոչընդոտներով։ Այստեղ ծագումը ամենամեծ խնդիրը, որովհետև բուհական ոլորտ համակարգը, բարձրագույն կրթական համակարգը ընդհանրապես ադապտացված չէ կրթական կարիքներ առանձնահատկություններ ունեցող մարդկանց համար, այդ թվում նաև լսողության խանգարում ունեցող երիտասարդների համար, որովհետև մենք չունենք սուրտօդահարմանություն, չկան հատուկ տեխնիկական միջոցներ, որոնք կիրառվեն բուհերում երեխաների կրթությունը ավելի մատչելի դարձնելու համար, այստեղ մենք իսկապես ունենք, եւ հետեւաբար բացի նրանից, որ լսողության խնդիրն ինքը բերում է որոշակի մասնագիտությունների ընտրության սահմանափակումների, օրինակ այնպիսի մասնագիտություններ, որոնք պահանջում են բարձր լսողական ընկալման մակարդակ, հեռախոսավար, օպերատոր կամ ասենք օդաչու, բժիշկ եւ այլն, այստեղ բուժքույր, որը պետք է ասենք լսի վիրաբուժի հրահանգը, գործիքը կամ լսի հիվանդի հստակը, հա, ինքնազգացողության մասին, ինքը լսողական ընկալման բարձր մակարդակ պահանջող մասնագիտություններ ինքնաբերաբար դուրս են գալիս ցանկալի մասնագիտությունների ցանկից, սակայն կա նաև խոչընդոտ, որ անգամ այն մասնագիտությունները, որոնք երեխաները կարող են բարեհաջող յուրացնել, չեն կարողանում, որովհետև հարմարեցումներ չկան, չկան հատուկ պայմաններ, որոնք կարող է օգնել։ Այսպես կրթահամալիրի կոլեկտիվի և նվիրյալ անհատների ջանքերով էլ կրթվում, դաստիարակվում են լսողական խորը խնդիրներ ունեցող շուրջ 120 երեխաներ մայրաքաղաքից և մարզերից։ Նրանց կյանքը ակտիվ և հետաքրքիր է դպրոցի պատերից ներս, պասիվ ու ավելի մեկուսացված դրանցից դուրս և գրեթե անհասանելի այլ պատերի ներսում։ Մինչդեռ առանց այդ պատերի ապրելու պահանջ և իրավունք նրանք ունեն միշտ։
Այսքան ժեստերի լեզվի մատնախոսության, երկլեզու ուսուցման, լսողական խնդիրներ ունեցող երեխաների հատուկ կրթահամալիրի սաների առօրյայի մասին։ Հիշեցնեմ, որ մեր բոլոր տեսանյութերը կարող եք գտնել Հավատ հասարակական կազմակերպության YouTube-յան ալիքում, Հավատ NGO, կայքում, Հավատ.am և իհարկե Facebook-ի էջում։ Պատմեք այս տեսանյութերի մասին նաև ձեր շրջապատում, գուցե դրանք օգնեն նաև ուրիշներին։